Ողջույն, հարգելի ուղդիրներ, Հանրային ռադիոյի եթերում ենք մոր և մանկանանկյուն հաղորդման շրջանակներում, մոտակա 40 րոպեների ընթացքում ձեզ համար կաշխատեմ ես, Լուսի Քոչարյանս, և հիշեցնեմ, որ մեզ կարող եք լսել նաև armradio.am կայքի online ռեժիմով, եթե այս պահին հասանելի չէ ռադիո ընդունիչ, և տեսագրություն ձայնագրությունները ևս կարող եք փնտրել այս միևնույն կայքում մոր և մանկան անկյուն բաժնում։ Ներկայացնեմ, ում ենք հյուրընկալել տաղավարում մանկական հոգեբան Մարի Ամիրխանյան։ Ողջույն, Մարի։ Ողջույն։ Վաղուց չենք հանդիպել, շատ շնորհակալ եմ այս սուղ խառը պայմաններում, ինչպես ասում են, ժամանակ տրամադրելու համար։ Խոսելու ենք մի կարևոր իրավիճակի ու խնդրի, թերևս խնդիր էլ անվանենք հենց մասին, ինչ վերաբերում է երեխաների հոգեվիճակին կախված մեծահասակներից։ Բնականաբար երեխաներն իրենց ամբողջ առօրյան անցկացնում են մեծահասակների հետ, թե տանը, թե տանից դուրս, և անընդհատ նրանց ականջը, աչքերը, հայացքը ուղղված է և առնչվում է մեծահասակների հետ, և եթե նրանք իրենց շուրջ տեսնում են լարված իրավիճակ, ամբողջապես փոխվում են նաև նրանց վարքը, նրանց վախերը, տագնապները, մտավախությունները, մտքերը նույնիսկ, իսկ մի քիչ ավելի պասիվ և ներամփոփ երեխաների դեպքում միայն մտքերի շրջանակում էլ մնում է, և արդեն մեծահասակներ տեսնում են, որ ուղղակի երեխան մի քիչ այլ կերպ է իրեն պահում։ Եվ այսպես այսօր հետ պատերազմական վիճակում ենք գտնվում ու ամենուրեք, չեմ ուզում շատ այսպես բացասական երանգով ասել, տիրում է դեպրեսիան, բայց որ դեպրեսիվ իրավիճակ տիրում է, դա հաստատ է, ինչ դիտարկումներ դու ունես, ինչ ես նկատում թերևս երեխաների մոտ այս պահին, ինչ փոփոխություններ, ինչ տրամադրություններ։ Նախ ասեմ, որ բոլոր երեխաների մոտ դա ինչ-ինչ եզակի ապրումների տենց շարան ենք մենք տեսնում, որովհետև մենք երբեք չգիտենք այս կոնկրետ երեխան ինչպիսի ռեակցիա կտա։ Ամեն մեկը թե տրավմատիկ իրավիճակը, թե սովորական ցանկացած այլ իրավիճակը իր եզակի ձևով է, միջոցով է դրսևորում, կախված նրանից, թե ինչ background ունի, թե ինչպիսին են նրա հարաբերությունները ընտանիքում, ծնողների հետ, ինչ նա գիտի այսօրվա իրադրության մասին, ինչ նա գիտի պատերազմի մասին, ինչ է նա տեսել, ով է նրա հարազատներից եղել Արցախում, ինչպես է վերադարձել արդյոք, ինչ է նա լսել, այսինքն այս ամենը այնքան կարևոր է ինչ-որ կոնկրետ երեխայի տրամադրությունը չափելու, հասկանալու համար, հա, և հենց այդ պատճառով մենք երեխաների հետ աշխատանքում այսօրվա դրությամբ ելնում ենք հենց նրա տիպիկ դեպքից, չկա ինչ-որ կոնկրետ դեղատոմս բոլոր դեպքերի համար, իրականում ինչպես և միշտ, ուղղակի այսօրվա իրավիճակը շատ ավելի սեղմել է բոլոր գույները և ավելի ընդգծել այն բոլոր բացական դրսևորումները երեխայի վարքագծում, որոնք մենք երբեմն մերթ ենք նկատում։ Կարելի ասել, որ ինչ խնդիր առաջ թեկուս թեթև նկատելի ունենում է ուներ երեխան, այս վիճակում սրվում է ավելի և նույնիսկ սկսում մոդիֆիկացիաների ընթարկել։ Սրվում է, իհարկե, շատ ուժեղ այսօրվա դրությամբ սրվում է երեխայի վարքագծում ինչ-ինչ դրսևորումներ, և հիմնականում ասեմ, որ այստեղ երեխան ելնում է ծնողի հուզական վիճակից, որովհետև կրտսեր տարիքում և մինչև մոտավորապես 12-13 տարեկանը երեխայի նեյրոֆիզիոլոգիական և հույզերի կարգավորման համակարգերը դեռևս գտնվում են սրընթաց զարգացման փուլում, և երեխան ուղղակի իզորու չէ ինքնուրույն վերահսկել բարդ ապրումներ ենթադրող իրավիճակները։ Այս պարագայում նա ինքնաբերաբար դիմում է ծնողի օգնությանը, այսինքն նա եթե տեսնում է, որ տեղի ունենում ինչ-որ բան, որ նա չի հասկանում ինչ է կատարվում, կամ գուցե տեսականորեն է հասկանում, կամ մենակ ֆիլմերում է տեսել պատերազմ, իսկ հիմա արի ու տես, որ տեղի ունենում իրենից շատ ավելի մեծ ինչ-որ մի բան, մեզանից բոլորից շատ ավելի մեծ մի բան, և այս պայմաններում նա ուղղակի նայում է ծնողի հույզերին
և փորձում է հասկանալ, թե ինքը ինչ պետք է զգա։ Իսկ մենք այսօրվա դրությամբ, եթե տանը կան երեխաներ, շատ կտրվել ենք նրանցից հուզականորեն։ Ամեն դեպքում դրա համար մենք շատ հասկանալի պատճառներ ունենք, բոլորս շատ երկար եղել ենք լարված վիճակում և մինչ օրս դեռևս գտնվում ենք, ու դա ինչ-որ կերպ այդ հուզական անդունդը կարող է ստեղծած լինի։ Դրա համար ես լսել եմ, որ շատ ծնողներ ուղղակիորեն խոսել են իրենց երեխաների հետ, նախապատրաստելով նրանց, որ գիտես ինչ, հիմա սպասվում է բավականին բարձ շրջան։ Այս պայմաններում երեխան արդեն իսկ նախորոք պատրաստ էր, թե ինչ է սպասվում։ Երեթե դեպքերը ավելի քիչ են եղել, քան անպատրաստ, և երեխաներին չեմ ուզում ասել մոռացության մատնած, բայց ամեն դեպքում երկրորդ, երրորդ, չորրորդ պլան է դուրս գալիս երեխան այս դեպքում, որովհետև մեծահասակները անընդհատ այդ newsfeed-ի, newsfeed կոչվածի ազդեցության տակ են։ Ես դեպքեր գիտեմ, երբ մամաները սկսում են ժամ սահմանել, որ դրանից դուրս գոնե կարողանան վերադառնալ երեխայի մոտ և երեխայի հետ հանգիստ առնչվել։ Եթե այդպես, հիմա ճիշտ այն ժամանակն է, երբ արդեն պետք է վերադառնալ, պետք է ժամանակի հիմնական տոկոսը տրամադրել երեխաների այդ հուզական շփմանը, որ հիմա չկարծրանան ու տենց ինչ-որ քարկապ չդառնա երեխայի մոտ, չարմատանան այն խնդիրները, որ սրվել են, տեղից էլ կային։ Նույնիսկ եթե չկային, սա պարար թող է, որ երեխայի մոտ սկսեն առաջանան խնդիրներ, և դրանից խուսափելու համար երեխայի հետ հիմա պետք, եթե մենք խոսում ենք հենց երեխաների մասին, ապա պետք է խոսել, շփվել, կիսվել, լսել երեխային հիմնականում, ինչպես նաև անպայման նշել սեփական հույզերը, ինչ եմ ես ապրում այսօրվա դրությամբ, նկարագրել իրավիճակը։ Դա ավելի չի ծանրաբեռնի երեխային, թե հակառակը կթեթևացնի, թվում է, թե երեխան տեղից էլ բարդ վիճակում է, և եթե մաման ասի, գիտես, նեղված եմ, տխուր եմ, այ մեր հարազատ բարեկամը կամ ընտանիքի անդամը տուժել է պատերազմից, և ես այդ պատճառով շատ վատ վիճակում եմ գտնվում, արժի երեխային ասել ես ամենը։ Լուսի, իսկ մեր պատկերացնենք, որ մենք դա չենք ասում, ինչ կստանանք։ Շատ ծնողներ դեմ են սա ասելուն, ես հիմա հատուկ եմ հարցնում, որ մենք մասնագետից ուղորդում ստանանք, արժի թե ոչ։ Ենթադրենք, մենք դա չենք ասում, ես միշտ չեմ կարող ասել, որ հոգեբանության մեջ չկա այսենց ճիշտը, այսենց խալը, ես միշտ փորձում եմ ելնել հակառակ կողմից։ Ենթադրենք, մենք շարժվեցինք այն ճանապարհով, որը ես անձամբ որպես մայր, որպես մասնագետ համարում եմ սխալ։ Երեխային ոչ ասեցինք, ինչ է կատարվում, սեփական հույզերի մասին չասեցինք, եթե հարազատներից մեկն է զոհվել, դա չենք ասել, թողել ենք զուտ, սենց հետ ենք մղել, ինչ ենք մենք ստանում այդ դեպքում։ Երեխան հոգույր չէ, երեխան տեսնում է մոր արցունքները, եթե ոչ արցունքները, ապա կարմրած աչքերը, եթե ոչ կարմրած աչքերը, ապա անընդհատ այդ նյարդային վիճակը, եթե նույնիսկ մայրը կարողանում է իրեն ինչ-որ կերպ վերահսկել, բայց եթե կա կորուստ, ապա ուշ թե շուտ այդ հարցին պետք է առնչվել, այնպես չէ։ Եվ այս պարագայում, եթե այնպես է ստացվել, որ երեխային սիրուն պուպուշ կարողացանք զերծ պահել այդ ներկայիս տրավմայից, մենք ուղղակի այդ տրավման հետաձգում ենք, մենք ստեղծում ենք այն, ինչ որ անվանում են բոմբա զամելնովա դեյստվե։ Երեխան մի օր կպայթի, բայց նա հիմա կցավա, թե մենք ուղղակի դա թողնում ենք, որ տեղի ունենա ինչ-ինչ ժամանակ հետո։ Իդեպ նմանատիպ դեպք եղել է այ օրինակ, երեխայի հարազատներ մահացել և տարիներ առաջ, և նրան դա չէին ասել, ասել էին, որ նա կգա մի օր, և ներկա դրությամբ, այ հիմա երբ հայրիկը սահմանագծում էր, երեխային ասեցին նույն բառերը, որ հայրիկը կգա, բայց չէ, որ երեխան արդեն ուներ են հիշողությունը, որ այն մեկը չվերադարձավ։ Եվ հիմա, երբ հաստացի հայրիկը արդեն իսկ վերադարձել է, բայց մինչև այդ հայրիկը վերադարձավ, երեխայի մոտ այն ինչ մի պայթյուններ էին ներքուստ։ Այսինքն, այս պարագայում մենք միշտ պետք է մտածենք, իսկ ինչ կլինի հետո,
մի փոքր հեռատեսային պետք է գտնվել էր հարցը։ Այդ պահին ենթադրենք քողարկեցինք, մի քիչ այդպես թաքստոցի մեջ պահեցինք, բայց հետո խնդիրը նաև տեղափոխվում է այլ դաշտեր։ Ես հիշեցնեմ, որ զրուցում ենք մանկական հոգեբան Մարիա Ամիրխանյանի հետ այսօրվա քննարկման թեման հետպատերազմական իրավիճակում երեխաների հոգեվիճակն է, նրանց կապը մեծահասակների տրամադրության և էլի հոգեկան խմորումների հետ։ Ես այս հարցը բոլոր հոգեբաններին, մանկական հոգեբաններին եմ ուղում։ Ես ոչ միայն մանկական հոգեբան եմ։ Ես գիտեմ, որ դու և դեռահասների, և չափահասների հետ աշխատում ես։ Ամեն դեպքում բոլորին այս հարցն ուղում եմ, և մենք միշտ տարբեր հետաքրքիր դիտարկումներ, ռակուրսներ այսպես կոչված ստանում ենք և քո կարծիքն էլ լսենք, ինչպես երեխային ներկայացնել, բացատրել ու ասել, խոստովանել այս դեպքում, ինչպես դու արդեն նշեցիր, որ մենք հայերս, մեր երկիրը պարտվել ենք ու պետք է կարողանանք կրել այդ գաղափարը մեզ վրա, չի պիտի զբաղվենք ինքնախապեությամբ։ Ինչու եմ հարցնում, որովհետև մեր երկրում ըստ իս ցավոք սրտի, ես հիմա որպես էլի մամա եմ, ուղակի քաղաքացի եմ, մամա եմ նշում, ըստ իս ցավոք սրտի մենք տասնամյակներ շարունակ շատ խորապես միլիտարիզացիայի ենք, այդ պրոցեսին ենք ենթարկվել, սկսած մանկապարտեզի տարիքից, երբ օրինակ 2-3 տարեկան երեխան կարող են որն է, բոլորը համատարած երգել են ռազմահայրենասիրական ոգեկոչող, այսպես քաջություն փոխանցող երգեր, որ մենք անպարտելի ենք, մենք միշտ հաղթում ենք, հայ զինվորը, հայը։ Եվ հիմա հանկարծ երեխան լսում է, չէ, անընդհատ, օրեր շարունակ, շաբաթներ շարունակ լսում է արդեն պարտություն բառը, վնասվել բառը, գերիներ բառը, ինչպես ներկայացնել և ինչպես այս եկող սերնդին բացատրել, որ պարտությունը ևս արդյունք է և պետք է արժանապատվորեն կրել դա ու անել ճիշտ հետևություններ։ Այստեղ կուզեի նաև բերեինք երեխայի ներանձնային վիճակին, չէ, որ մենք հասարակություն ենք բաղկացած անհատներից, և եթե ամեն անհատ կարողանում է ընկալել այդ պարտություն գաղափարը և հետևություններ անել, կստացվի, որ հասարակությունը ևս կկարողանա արդյունքում։ Ինձ թվում է այսօրվա դրությամբ իրավիճակի բարդությունը մեծ մասամբ կապված է նաև գալիս այն կետից, որ մեծահասակ չափահաս մարդիկ չեն կարող ընդունել պարտության այս գաղափարը։ Հենց դա է ամբողջ խնդիրը, այսինքն մենք կենտրոնացել ենք երեխայի վրա, մենք փորձում ենք իրեն զերծ պահել ամեն տեսակի խնդիրներից, տրավմաներից, ճիշտ բացատրել եւ այլն եւ այլն, այն ժամանակ, երբ հիմնական խնդիրը մեզ մոտ այն է, որ մենք չենք կարող դա հեշտությամբ ընդունել։ Ամեն դեպքում ես հաճախ դեռևս նախապատերազմյան շրջանում տեսնում եմ, որ կան երեխաներ, ովքեր բավականին հանգիստ կարող են ընդունել ինչ-ինչ խաղում իրենց պարտությունը, հասարակ թիմային մրցումներում, իսկ կան երեխաներ, ովքեր ընկնում են գետնին ու սկսում են լացել, գոռալ, ոտքերով խփել, որովհետև պարտությունը նրանց մասին չէ։ Այն ժամանակ, երբ պատերազմը դա այնպիսի տրավմատիկ, ահռելի մեծ մի ցունամի պես մի իրադրություն է, մի այնպիսի բան է, որ տեղի ունենում, ինչը մեզ ցույց է տալիս, ինչ է կյանքը, հա, գուցե սա շատ վեհ հնչի, սակայն իրավիճակն այն է, որ դա ցույց է տալիս, որ լինում է և այսպես, լինում է և այլ կերպ, արդարություն կա, թե չկա, որտեղ կա, լինում են և ցավալի հետևանքներ, և մենք մեր ուժը ոչ այնքան միշտ հաղթելու մեջ է, այլ հենց այն է, որ նույնիսկ եթե իրավիճակը դասավորվեց ոչ այնպես, ինչպես մենք ցանկանում ենք, մենք մեր մեջ ռեսուրս ենք գտնում և շարժում ենք այն ուղղությամբ, որ հասկանանք ինչ տեղի ունեցավ, ինչու տեղի ունեցավ և ինչ կարող ենք անել, որպեսզի դա հաջորդիվ, որպեսզի, եթե ոչ կասեցնենք, ապա գոնե մեղմենք ինչ-որ չափով այդ իրավիճակը։ Այսինքն, հավանաբար, ինչպես պատասխանել երեխային այդ պարտության հարցին, ինչու ենք մենք պարտվել, ցտում է սկզբից պետք է մեծերից շարժվենք, որովհետև երեխաները դեռևս շատ ավելի ճկուն են և բաց ինչ-որ իրավիճակները հասկանալու համար, նրանց համար խաղ, պայքար, պարտություն, գաղափարը դեռևս հասկանալի է, ավելի ակտուալ է, ավելի ակտուալ է,
մեծերի համար, մենք մեծերով մի տեսակ կտրվում ենք այդ մեծերը սպարտություն հավանաբար կարող ենք համարել ամուսնալուծությունը, աշխատանքից հեռացումը, սեր կորցնելը, տուն կորցնելը, նմանատիպ ծանր բաները, հա, բայց մենք դա շատ տրավմատիկ ենք տանում։ Այն ժամանակ, երբ ուղղակի դու պետք է այդ վիշտը ընդունես որպես մի իրադրություն, ինքը տեղի ունեցավ, հիմա վերենք կենում և շարժվում ենք առաջ, դա բարդ է։ Իրական, բայց դա հենց այն է, ինչ ցույց է տալիս, ինչքանով ենք մենք, որն է մեր պոտենցիան ես հարցում։ Ու նաև դրա արդյունքում է, որ հիմա 10-ից 8-ը երևի, եթե չչափազանցնեմ, ինչու եմ ես ասում, որովհետև մոտս մի տեսակ արդեն վիճակագրություն է ձևավորվում, քանզի ինձ դիմում են հարյուրավոր նամակներով ամեն շաբաթ, հոգեբան եմ փնտրում Մարիի բոլորը, ուզում են համագործակցել, աշխատել, ներքին խմորումներ հարթել, և մենք տեսնում ենք, որ իրոք կար այդ խնդիրը, մի այսպիսի հարց էլ տամ, ու ստանանք քեզնից բացառապես հոգեբանական վերլուծություն, գործ չունենանք այլ սոցիալ, քաղաքական, չգիտեմ, այլ թեմաների հետ, պարտվելուց հետո ավելի ճիշտ է ներքին ռեսուրսները, էներգիան, մտայնությունը, հոգեկանի աշխատանքը ուղղել ու պատրաստել այսուհետ խաղաղության և խաղաղությամբ ապրելու, թե հաջորդ պայքարին և հաջորդ ճակատամարտին պատրաստվելուն, մի քիչ ծանր հարց է, դրա համար դժվարանում եմ ձևակերպել։ Այսօր հասարակությունը, մեծերն էլ և հետևաբար փոքրերն էլ, չէ, այդ մեծերի ազդեցության տակ, երկու հիմնական դիսկուրսի են վկադառնում։ Մենք հիմա պետք է հասկանանք, թե ինչում էինք սխալ, զինվենք և հաջորդ պայքարում հաղթանակ տանենք, մյուս մասն ասում է, հերիք է, մենք 30 տարի պատերազմ, կանգնած պատերազմ, սառը պատերազմ, քնած պատերազմ, այս գաղափարների ներքո ենք ապրել, և հիմա արդեն միայն մեր ռեսուրսները պետք է ուղղվեն բացառապես դեպի խաղաղություն։ Եթե խոսեմ հոգեբանական ուղղությունից, կոնկրետին մասնագիտության տեսանկյունից, ես կարող եմ ասել, որ հիմա ճիշտ ժամանակն է ուժ հավաքելու, ռեսուրս հավաքելու, այսինքն այն, ինչ դու ասում ես, դա շատ ճիշտ ռազմավարություն է, սակայն դա ուղված է դեպի ապագա, այն ժամանակ, երբ հիմա մենք պետք է ուղղակի նստենք և կուտակենք ուժերը, այ հիմա հոգեբանորեն, որովհետև այո, մի անգամ այն այդպես է, մարդիկ դիմում են, մարդիկ հոգեբան են փնտրում, որովհետև այս իրավիճակը արթնացրել է շատ-շատ հին, թաքնված, քնած մտքեր, հույզեր, ապրումներ, և դա այն իրականությունն է, որտեղ մենք ապրում ենք, և այս իրավիճակը սպառվել են նաև մեծերը, ներքին ոչ մի ուժ չեն կարողանում, այս 40 քանի օրը մենք բոլորս հույզերը կծկած սպասել ենք, թե երբ է սա ավարտվելու, որ մենք գոնե ինչ-որ պորտկում ունենանք, շատերը հույս ունեին, որ դա կլինի դրական պորտկում, հա, սակայն այդպես չեղավ, բայց այ հիմա այդ հույզերը վերջապես ազատություն ստացան, ու այսինքն քաոտիկ վիճակը հենց այդ պատճառով է, մենք հիմա այդ հուզական էйֆորիայի անկումն ենք ապրում, ինչքան բարձր թռնես, այնքան ավելի ցավոտ կընկնես, այ հիմա այ ցավոտ անկումն է, ցավոք, սակայն հիմա պետք է ուղղակի փորձել գտնվել ներկայում, որովհետև հա, եթե ոչ ներկայում, ապա մենք ապագայից են խոսում, 5 տարի անց մենք ինչ պետք է անենք, եթե ոչ ներկա, ապա մենք գտնվում ենք կամ անցյալում, կամ ապագայում, անցյալում հազար ու մի ափսոսանք, ցավ, տագնապ, ապագայում մեծ հաշվով երբեք չգիտենք ինչ, դրա համար հիմա պետք է ուղղակի կենտրոնանալ, ինչ ենք մենք զգում, ինչ ենք մենք ապրում, դա իսկ կոգնի տանել այդ վիշտը, որովհետև ինչքան մենք փորձենք ռիկաշետի պես մի կողմ կցվենք այն ներկա ապրումներից, այնքան մենք կլինենք անարմատ և թույլ, սակայն մեզ հենց արմատներ են պետք, ներքին, հուզական, ամրության արմատներ։ Այսինքն կանգ առնել, հավաքել ռեսուրսներ, որ գոնե դրանք հետագայում ծառայեն մեզ։ Շատերս դա ինստինկտիվ են անում, շատերս։ Ես հիշեցնեմ բոլոր նրանց համար, ովքեր հենց նոր միացան մեզ, որ Հանրային ռադիոյի եթերում ենք Մոր և Մանկան անկյուն հաղորդման շրջանակներում, և այսօր հյուրընկալել ենք մանկական հոգեբան Մարիա Ամիրխանյանին, զրուցում ենք երեխաների
հետպատերազմական հոգեվիճակի մասին, նրանց կախվածության եւ կապվածության մասին մեծահասակների հոգեկան խմորումների եւ մտատանջությունների հետ եւ այսպիսի մի տրամաբանական հարց. Որ տարիքում է հնարավոր երեխային սովորեցնել հմտություն, շատ չազդվել եւ շատ կախված չլինել մեծահասակների հույզերից, տրամադրությունից, չէ՞ որ սա կարևոր հատկություն է մեծահասակի համար եւ նա ինչ-որ տարիքում սկսում է ձեռք բերել եւ երեխային էլ պետք է փորձել սովորեցնել, որ նա ինքը ներքուստ կարողանա պահպանել իր ստաբիլությունը։ Որ տարիքից է դա հնարավոր։ Սկզբից հաճախ լինում է այնպես, որ ծնողը սկսում է լաց լինել, նայում է երեխային ու ասում է դու չես տեսնում, որ ես լացում եմ, դու հիմա ինչ-որ բան պետք է անես, կամ այսինչ քո արարքը ինձ ստիպում ես գալ այսպես եւ դու ես մեղավոր, որ այսպես այնպես։ Այսինքն այդ պորտալարը պետք է կտրի ծնողը, պետք է կտրի, այսինքն ինքը պետք է հենց սկզբից սահմանները գծի, որ սա իմ հույզերն են, իմ այս հույզերը քո պատճառով չեն, գուցե քո արարքների հետևանք են, որ դու արեցիր այսինչ քայլը, ես տխրեցի, բայց ոչ մի կերպ քո պատճառով չեն, որովհետև դա երեխայի մոտ առաջացնում է ցավագին եւ նևրոտիկ մեղքի զգացում կյանքի բերումով շատ ավելի ուշ տարիքում, հա։ Սակայն եթե մենք այդպես նայենք, այդ սահմանը պետք է լինի, որ սա քո հույզերն են, ես տեսնում եմ քեզ, ես լսում եմ քեզ, ինձ ծանր է տեսնել, որ դու հիմա ցավում ես ինչ-ինչ հարցերի շուրջ, ասա ինձ ինչով կարող եմ քեզ օգնել, իսկ սա իմն է, դու կարող ես ինձ օգնել, բայց սա քո պատճառով չէ։ Առանձնացումը գնաց, եթե չգնաց, երեխան ինքը կկտրի, բայց կկտրի շատ ավելի ցավոտ ծնողի համար ձևով։ Դա կլինի հենց այն պուբերտատի տարիքում, 10-11-ից եւ մինչեւ աստված գիտի երբ տարիքը, որովհետեւ մենք դեպքեր գիտենք, երբ 40 տարեկան երեխան է սկսում կտրել այդ պորտալարը մի ձև։ Երեխան 40 տարեկան, լավ ասացիք, բայց հա, ես միշտ ասում եմ 30 տարեկան երեխան, փաստորեն 40 տարեկան երեխան լինում է նաեւ ավելին, լինում է չենել կտրում, բայց հարցն այն է, որ այ ինչպես կտրել այդ սահման, ինքը շատ լավ է, որ ծնողն ու երեխան հուզական կապ ունեն, դա բարի ընկերություն կարող ենք համարել եւ ընտանեկան աջակցություն, հա, իրար օգնելու սկզբունքը, ընտանիքի գաղափարը, բայց այն, որ երեխան սկսում է կախված լինել դրանից, դա դառնում է վտանգավոր ինչ-որ կոնկրետ զարգացման կետից, որովհետև այդպես լուսի այսօրվա դրությամբ մենք ինչքան կարթում ենք համացանցում, հա, որ ես ունեմ մեղքի զգացում, որ տղաները չկան, իսկ ես կամ, որ այսքան մարդ զոհվեց, իսկ մենք կանք։ Թերևս դեպրեսիվ վիճակի համատարած դեպրեսիվ վիճակի երկրորդ տարբերակը հենց մեղքի զգացման էլի շատ լուրջ մասշտաբներն են, նույնիսկ գիտեք, ինձ համար նաև դա արտահայտվում է, ինչ էլ սիրտ ունեք զվարճանալու, այսինքն երբ մարդն ինքը այդպիսի վիճակում գտնվում է, ինչպես ասում են, գտնում է դրության տակ ու մեղադրում է իր շուրջ բոլորին, որ հանկարծ համարձակվում են դրական էմոցիա ապրել, ստեղծել դրական էմոցիա, այդ թվում եւ երեխաներին նվիրել ժամանակ եւ զբաղվել երեխաների հետ, ձեզ չթվաց թե երեխաներն էստեղից սպրդում են, չէ, նրանց հետ զբաղմունքները եւս մեղադրանքի են արժանանում, այ տեսեք, դուք առաջին հոգեբանը չեք, որ այդ խորհուրդը տալիս եք, իրապես բոլոր պրակտիկ լավ հոգեբանները, բարձրակարգ հոգեբանները հիմա հորդորում են բոլորին զբաղվել երեխաներով եւ սեփական դրական էմոցիաներ ապահովելու եւ երեխաներին փրկելու համար։ Ինչ անել այդ մեղքի զգացման եւ կողքից շրջակա միջավայրից մեղադրանքների հետ։ Ամենուրեք լսում ենք, ինչ էլ սիրտ ունեք սրճարան գնալու, ինչ էլ սիրտ ունեք երեխաների հետ այտենց տարբեր բաներ կազմակերպելու զբաղմունքներ։ Շատերի համար հենց այս բարդ ներկայիս բարդ իրավիճակից ելք գտնելու ճանապարհներից մեկը հենց այդ ուրախությունը ստանալն է, լինի դա սրճարանը, լինի դա խանութները գնալը կամ ընտանիքի հետ ժամանակ անցկացնելը, բայց կան նաև այնպիսի դեպքեր, որ ուղղակի, ну, չափնանցնում են մարդիկ օբյեկտիվորեն,
այսինքն շատ պայծառ, վառ, դրական, սալուտի աստիճան, ինչ-ինչ դեպքեր, որոնք որ ուղղակի անհամեստության վերինաստիճանն են, բայց եթե նայում ենք մեր տեսանկյունից, այն, որ մարդիր են արդեն իսկ թույլ է տալիս ինչ-որ կերպ դրական լիցքերը ստանալ, եթե հաշվի առնենք, որ ինքը այսքան ժամանակ լարված եղել է, ոչ թե կտրված էս ամեն ինչից, հա, ապա դա զուտ կարող ենք համարել են դրական առաջին քայլերից մեկը։ Այն, ինչ դու ես նկարագրում, որ ոնց կարելի է ուրախանալ, ոնց կարելի է ինչ-որ տենց ժպտալ աշխարհին, դա կարող է լինել մյուս չափազանցությունը, ոնց կարելի է արդեն նկարվելուն էլ են, այսինքն երեխա նկարելուն, սելֆի կոչվածն անելուն, ամենամանր փոքրիկ դրական էմոցիայի, փոքրիկ չափաբաժինների վրա նույնիսկ այդ մեղքի զգացումը փաթաթում է։ Դա կարող է լինել պոստտրավմատիկ հենց սիմպտոմներից մեկը, երբ մարդ ուղղակի գտնվում է այդ ճնշված վիճակում այդքան խորը, որ նա այդտեղից ելքը չի տեսնում։ Դա կարող է լինել շատ ցանր կորուստ ապրելու հետևանք, դա կարող է լինել որդեգորույս մայրը, դա կարող է լինել շատ այնպիսի մի դեպք, որ մենք սենց լսենք, ասենք, բայց ոնց, օրինակ, դեպքերը կան, ես այս ընթացքում այնքան եմ բախվել, ուղղակի ոչ մի կերպ չեմ կարող ներկայացնել այդ որպես օրինակ, բայց կան դեպքեր, որ մարդիկ ուղղակի չեն տեսնում առաջ շարժվելու հնարավորություն, չեն տեսնում այդ առաջ շարժվելու ճանապարհը։ Երբեմն հենց երեխան է, ով ստիպում է մեզ շարժվել առաջ, դա էլ ունի իր, ասենք, այն վտանգավոր ականային կետերը, որ երեխան կարող է դառնա միակ կյանքի հույսը, ինչը որ հետո թակարդ կարող է լինել, բայց դա այլ թեմա է, չօգտվել են հնարավոր չէ այս պահին։ Մեղքի զգացումը, որը նշեցինք, հա, ինքը շատ ավելի մեծ հարց է այսօրվա դրությամբ, որտեվ դա շատ առողջ զգացողություն է, որպես այդպիսին, բայց ինքը կարող է լինել առողջ, երբ դու ընդունում ես, որ այս ինչ իրավիճակում դու մեղավոր ես, եւ դու ձեռնարկում ես ինչ-որ քայլեր դա շտկելու համար, եւ դա կարող է լինել նևրոտիկ, երբ դու մեղավոր ես այն հարցերում, որտեղ դու ոչ մի կերպ որևէ բան չես արել, մեղավոր չես օբյեկտիվորեն։ Բայց եւ այն, ինչը մենք այսօրվա դրությամբ զգում ենք, այն, որ ասում ենք, որ ոնց թե մենք կանք, իրանք չկան, կներեք մեզ տղերք, այս զգացողությունը բավականին բնականոն եւ վիշտը տանելու օրինաչափությունների մեջ մտնող կետ է։ Սա էլ է առողջ հոգեբանորեն։ Դա էլ է առողջ, որովհետև վիշտը տանելու պրոցեսը ինքը իր կետերն ունի։ Առաջինը դա հենց մերժումն է։ Եվ ինչ-ինչ հիվանդություններ ունենալու դեպքում, եւ երբ դու բաժանվում ես քո սիրած էակից, հա, եւ երբ մենք ապրում ենք պոստպատերազմյան այս իրավիճակը, մերժումը ինքը որպես առաջին կետ միշտ կա ու կա։ Օրինակ, երբ մարդիկ հասկանում են, որ իրենց հարազատը զոհվել է կամ անհայտ կորած է, բայց նրանք դրականորեն կարող են շփվել իրար հետ, քնարկել ինչ-ինչ համեղ ուտելիքների բաղադրատոմսեր կամ ծիծաղալ ինչ-որ այլ փաստերի մասին, եւ դու նայում ես շոկի մեջ ես այդ ռեակցիայից, բայց դա հենց մերժումն է, որ կա։ Մերժման տարբերակ է։ Մերժման տարբերակ, մերժումը շատ տարբեր ձևեր գիտի։ Երբ դու ուղղակի ասում ես, ես ուզում եմ քնել, արթնանալ, երբ այս ամենը չլինի, ես ուզում եմ, երբ կոնկրետ դու ռեգրես ես ապրում դեպի շատ մանկական ապրումներ, մանկական աշխարհայացքի տեսակ, ինֆանտիլ, դա բոլորը հենց այն մերժումն է, որ կա, երբ դու երբ քո հոգեկանը անգիտակցաբար ուղակի հրաժարվում ես ընդունել այն, ինչ տեղի ունենում։ Ինձ թվում է շատերս այդ նենց արդեն ապրել ենք, լիարժեք ժամկետ ունի սամարի, ամեն մեկի համար շատ սուբյեկտիվ է դա։ Այսինքն, արդյոք պետք է ունենա դեդլայն կոչվածը, արդյոք կա մի գիծ, որից հետո արդեն դա դառնում է անարդյունավետ, կազմակերպող, ոչ ակտուալ, դա մեզնից կախված չէ, դա ամեն մարդն ունի իր տեմպերը, մենք միայն խորացնում ենք այդ իրավիճակը, երբ փորձում ենք մարդուն հանել այդ տեղից բռնի ուժով, օ, դա սարսափելի է, երբ մի հատ էլ մեղադրում ես, որ հերիք եղավ, սթափվիր, կարծես թե սթափվիր ասելով հնարավոր ինչ-որ բան փոխի, ոչ մեն չի աշխատում, այլ նաև ավելի խորն է մարդուն կցում այնտեղ։
Այս փուլից հետո ամեն դեպքում գալիս է զայրույթի փուլը, երբ դու փորձում ես փնտրել մեղավորներ, երբ դու փորձում ես հասկանալ։ Հիմա կարծես թե սկսվել է զգում եք, բոլորը բոլորին մեղադրում են, ագրեսիվ մի ալիք, դասագրքային հասարակություն։ Դա դասագրքային բան է, հա, մենք դիտում ենք դա այսօր, բայց այդ զայրույթի փուլը լինում է դրա հետ մեկտեղ, լինում է դրանից հետո սկսվում է հենց մեղքի ապրումը։ Երբ ես մեկ էլ հասկանում եմ, թե ինչ է կատարվում ու փնտրում եմ, որտեղ է իմ մեղքը այս ամեն ինչում։ Իրականում մեղքը այստեղ հենց ինչու ենք մենք դա փուլ համարում, որովհետև դա այսպես կոչված, մենք մեր մասնակցությունն ենք ունենում այս ամեն ինչում, որովհետև եթե ես չունեմ այդ մեղքի զգացումը, ինձ ինչ որ բան ենչի ուրեմն, ուրեմն ես այս ամեն ինչից դուրս եմ, ոնց թե այսքան վատ բան ա եղել ու ես չունեմ դա։ Բայց հնարավոր չէ, որ մեկի մոտ այդքան սուր արտահայտված չլինի այդ մեղքի զգացումը, սա էլ է անհատականի վերջո։ Բոլոր ամեն ինչն անհատական է սպարագայում, որովհետև տեսեք, օրինաչափություններն են ընդհանուր, և մենք կարող ենք այսպես բաժանել, սա այս փուլն է, սրանից հետո գալիս է ուրիշ մեկը, բայց ամեն մեկը իր շատ սուբյեկտիվ և եզակի ներքին օրինաչափություններով է անցնում այդ օբյեկտիվ փուլերը։ Հա, որովհետև օրինակ ինձ մոտ գուցե մասնագիտորեն արդեն դուրս է բերվել ինքնապաշտպանության ինչ-ինչ մեխանիզմներ ունենալը, որ ես աշխատանքից բերումով կարող եմ աշխատել և չմտնել, չխորանալ, արմատներ չտալ ուրիշի խնդիրների մեջ։ Գուցե ուրիշ ինչ-որ մեկը ինքը կարողանում է այդ սահմանը գծել, ինքը սենց ինքներեն ասում է, որ գիտես ինչ, սա քո կյանքը չէ, այո, անտանելի ցավ է, շատ շատ սարսափելի է, բայց դա սա իմ կյանքն է, սա քո կյանքն է, այդ սեպարացիան ստացվում է ստանալ, ուրիշները կարող է լսեն ու վսյո գնաց։ Բայց նախապես կանխագուշակել, թե ու մոտ ոնց կդասավորվի, ամեն մարդ գիտի իր ոճը, բայց դրա հետ մեկտեղ մենք կարող ենք ինչ-որ կերպ մեզ փրկել, այնպես սենց հիմա պաշտպանվում ենք, նույնիսկ և հուզական առումով մենք գիտենք այն սահմանը, որտեղ դու ինձ պատմում ես դա, և ես այլևս դա ներս չեմ թողնում, ես լսում եմ, ես ուշադիր եմ, ես հասկանում եմ և ապրումակցում եմ, սակայն ունեմ իմ ներքին սահմանը, որ այստեղից այն կողմ այլևս թույլ չեմ տալիս, որ դա անցնի։ Կարող է ոչ հոգեբանը մասնագիտությամբ մեկ այլ մարդ ձերկ բերել այդ հմտությունը, սա իրատեսական է։ Անպայման, իհարկե, հոգեբանությունը ինչ-որ գիպեր բան չէ, ուշ չէ, որ մենք ունենք սկիլ է ուղակի, հմտություն, և ամեն մեկը կարող է, պետք է դա ունենա։ Ու գիտես, ոնց որ թե երեխաների մոտ դա շատ ավելի ճկուն ու լավ է աշխատում, երբեմն երեխան դեմ է դուրս գալիս և ընդգծված քմահաճ է դառնում, երբ դու իրեն չվերաբերող, իր հետ կապ չունեցող էմոցիաներ, խնդիրներ ու այսպես բացասական մաղձ ես լցնում գլխին, ու նա իր վարքով ցույց է տալիս, որ գիտես, ես պատրաստ չեմ, ես մի քիչ կդիմանամ, բայց հետո ես կընդվզեմ եւ ինձ հանգիստ թող։ Որովհետեւ նրա ուղեղը դեռ պատրաստ չէ, նեյրոֆիզիոլոգիական եւ հույզերի կարգավորման այն սկզբում ասցի, հա, համակարգը դեռևս այն աստիճան բուռն զարգացում ապրում, որ ինքը պատրաստ չի այդ մշակի, դրա համար ծնողն է իրեն պետք, ինքը կնա իր ծնողին, կասի, հա, փաստորեն այս հույզն է, հասկացանք, ինքը սովորում է դեռ այդ ինչ հույզեր են, ինչ է բարդ հույզը, ինչ է այն, որտեղ կա և ցավ, և ուրախություն, և դա միասին, դա մի բան է, որ գալիս է տարիքի հետ մեկտեղ։ Ես հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք մանկական հոգեբան Մարիա Ամիրխանյանի հետ հետպատերազմական ընդհանուր իրավիճակի և այդտեղ տիրող հոգեբանական բարդ խնդիրների մասին։ Վերջին րոպեները կուզեի անպայման նվիրենք հենց կանանց, Մարի, ինչու եմ ասում, որովհետև տեսեք, տղամարդիկ այս պատերազմական փուլում շատ զբաղված էին, բոլորն էստեղ անհանգիստ պատրաստվում էին, որպես կամավոր գնալ կամ զորա կոչվել, մի ստվարզանգված գնացել էր, մի խոսքով տղամարդիկ բուն պատերազմական գործողությամբ էին զբաղված, և փաստորեն թե տղամարդկանց բուֆերային էմոցիաները, թե երեխաներին էլ ավելի նրանց խնդիրներով զբաղվելը, շատ բան մնաց հենց կանանց վրա, փաստորեն կանայք մի տեսակ թիկունք սպասարկող հիմնական խումբը դարձան։ Եվ հիմա էլ ոնց որ կանանց բարկությունը, այդ մերժելու փուլը, մեղադրելու
այդ հոսանքները նկատում ենք, որ շատ-շատ են ու շատ արտահայտված, շատ, նույնիսկ հիմա Facebook-ում տարածվել է հիստերիկ կանանց շատ տգեղ բարակապակցություն, բայց այնքան է հնչում, որ էլ հնարավոր չէ սենց խուսափել, որ հիստերիկ կանեկ ակտիվացել են, շատ են գրում, շատ են բողոքում, շատ են մեղադրում եւ այլն եւ այլն։ Ինչ անեն կանայք հիմա հետ պատերազմական շրջանում, ով է նրանց օգնելու, ով է նրանց աջակցելու։ Ինչ թվում է, որ եթե մենք փորձենք չափել հիմա օթում տիրող ինչ որ կոնկրետ հույս իրավիճակ, դա թե կանանց, թե տղամարդկանց մոտ անզորության զգացումն է։ Շատ ուժեղ եւ շատ խորը, որովհետեւ մենք հենց բախվել ենք հենց այն իրավիճակին, որտեղ նույնիսկ դիրքերից վերադարձած տղամարդիկ այն վիճակում են, որ ես չգիտեմ ոնց շարժվել առաջ, որովհետեւ ես անզոր եի այնտեղ ինչ որ բան փոխել։ Ես անզոր եմ այստեղ ինչ որ բանի վրա ազդել։ Եվ դա թե նրանց մոտ է, թե կանանց մոտ է, մեզ բոլորիս մոտ է։ Եվ այս իրավիճակից ելքեր իհարկե կան։ Ամենաառաջին բանը, որ կարելի է այստեղ ասել, հա, ինչ կարող եմ անել հենց ես այս ամբողջ իրավիճակում, որովհետև պատերազմը մեզնից 1000 անգամ ավելի մեծ է, ստեղծված իրավիճակը նույնպես, բայց կան հարցեր, որտեղ մենք ենք այդ մեծը։ Լինի դա տան տնտեսությունը, լինի դա աշխատանք, լինի դա երեխան, լինի դա մասնագիտական ոլորտը, որևէ տարբերություն չկա, բայց կան իրավիճակներ, որպես ես որտեղ ես որպես անհատ, լինեմ կին թե տղամարդ, ավելի մեծ եմ իրավիճակից ու այդ իրավիճակը գտնվում է իմ վերահսկողության ներքո, իմ տնօրինության տակ, եւ ես այլևս կարող եմ այն լուծել, ես կարող եմ դրա վրա ազդել, որովհետեւ այդ անզորությունը գալիս է նրանից, որ ինչ որ մեծ իրավիճակ ինձ ճնշեց, ինձ տապալեց, պարտեցրեց, եթե կարելի է այդպես բարհորինել, հա, բայց այ հիմա ես պետք է գտնեմ ինչ որ իրավիճակներ, որտեղ ես ուժեղ եմ, ես կարող եմ դրական փոփոխություն կատարել եւ ես դա կանեմ։ Գտնել ինչ-որ բան, որտեղ դուք ուժեղ եք, որտեղ դուք կարող եք, որտեղ դուք ունակ եք, ինչը դուք լավ եք անում, և անել դա, զբաղվել դրանով։ Սա աշխատանքին է վերաբերում։ Եվ աշխատանքին, և կենցաղին, և անձնական հարաբերություններին, դա վերաբերվում է նրան, որ մարդ վերադարձնի իր հավատը իր սեփական ուժերին, հավատա ինքնիրեն, հավատա, որ նա դեռ կարող է ինչ-որ բան փոխել։ Եթե ոչ այս ահռելի մեծ իրավիճակում եւ ամբողջ հանրապետության մասշտաբներով, ապա գոնե իր փոքրիկ աշխարում, որ սկսիր ստեղից, հետո փորձենք հասկանալ ոնց ենք ծավալվում, որովհետեւ մենք երբեմն այլ ճանապարհ ենք բռնում, մեր աշխարը առանց փոխել եւ լավացնել սկսելու փորձում ենք պետության հարցերը լուծել, իհարկե տապալում ենք։ Այսինքն դեպքում ազդեցություն ուղղակի չունենք անձնապես պետության վրա։ Փոքրից սկսել, սեփականից եւ մեծանալ քայլ առ քայլ։ Այնքան բարդ բան ես ասում, Մարի, ասեմ ինչու, որովհետեւ էլի ելնելով իմ մոնիտորինգից հանրային տարբեր շերտերի, տարբեր խմբերում, տարբեր հարթակներում հանրային տրամադրություններից ամենուրեք տեսնում եմ կանանց այդ թվում, ովքեր մի փոքրիկ այ իրենց շնորհքն են ստեղծում, վաճառում, փոքրիկ բիզնես են գլուխ բերում, ինչպես են արդարանում նրանք, որ կներեք իհարկե ամենուրեք շատ վատ վիճակ է, բոլորս ագրեսիվացած ենք, հուսալքված ենք, բայց գիտեք, կներեք ինձ, բայց ես փորձում եմ աշխատել, այ ինչի են արդարանում, եթե միթե դա արժանապատվոր են, հնարավոր չէ աշխատել, թե հասարակություն ուղղակի ստիպում է արդարանալ։ Դա ինձ թվում է մի փոքր հասարակական կարծիքից դրթված քայլեր են, որովհետև ամեն նյութ այսօրվա դրությամբ ինչ էլ վաճառվեր օնլայն ինտերնետում, հա, համեմվում էր անպայման պատերազմի եւ զինվորի կետերով, հարցերով, թեմայով, հա, գումար փոխանցելով, օգնելով։ Դա հասկանալի է ինչ որ կերպ, հա, որովհետև մենք նույն եթե մենք դասագրքային շարժվենք, հա, ապա պատերազմը որպես այդպիսին սկզբից համախմբում է դեպի մի կետ բոլորին, դա այն էր, ինչ մենք տեսանք, որտեղ նույնիսկ տորցիկ սարքելուց դու ասում էր, քո զինվորը ուտի, կշտանա,
Իսկ հետո այսենց թափում է։ Այ հիմա մենք այս թափված վիճակում ենք, ու քանի մենք թափված վիճակում ենք, ու շատ բարդ կլինի կրկին այսենց համախմբվել, որտև նմանատիպ ինչ-որ դժբախտություն կամ նույն աստիճանի ուրախություն պետք է լինի, որ դա համախմբվի, իսկ մենք դեռևս պատրաստ չենք հուզականորեն։ Դրա համար ամեն մեկը, եթե փորձի ինքն իրեն ուժեղացնի, ասենց փոքրից դեպի մեջ շարժվի, նույնիսկ եթե քննադատում են, կարևորը դու ինքդ քեզ բացատրես, ինչու ես դու դա անում և ուր ես դու գնում։ Հասկանալի։ Դրանից հետո արդեն իսկ դու պատրաստ կլինես փոփոխության։ Շատ շնորհակալություն, շատ դրական նոտայով էր և շատ հուսադրող էր, հուսադրող էին քո ցուցումները, ուղղորդումները, վերլուծությունները։ Հարգելի ունկնդիրներ, մոր և մանկան անկյուն հաղորդման շրջանակներում զրուցեցինք մանկական հոգեբան Մարիա Ամիրխանյանի հետ ոչ միայն երեխաների մասին այս անգամ, կհանդիպենք ևս մեկ եթերի շրջանակներում, ցտեսություն բոլորին։